Օրերս ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովում էկոնոմիկայի նախարարության բյուջեի կատարողականը ներկայացնելիս նախարար Վահան Քերոբյանը նշել է, որ Հայաստանի Հանրապետությունում աշնանացան ցորենի արտադրության խթանման պետական աջակցության ծրագրի շրջանակներում կնքվել է շուրջ 4000 պայմանագիր, ձեռք է բերվել բարձրորակ սերմ և կատարվել ցանք 13000 հեկտար հողատարածքի վրա, գարնանացան հացահատիկ հատիկաանդեղեն և կերային մշակաբույսերի արտադրության խթանման պետական աջակցության ծրագրի շրջանակներում կնքվել է 3736 պայմանագիր, պատգամավորներին է ներկայացրել նախարար Քերոբյանը։ Ներկայացված տվյալների մասով ArmLur լրատվականը տնտեսագետ Կարեն Սարգսյանից հետաքրքրվեց. Ինչ են հուշում թվերն ու հնարավոր է արդյոք, որ բերքահավաքից հետո փոքրիշատ է բարձրանա ցորենի ինքնաբավության ցուցանիշը։ Համեմատելով նախորդ տարվա տվյալների հետ, ինչպես նաև համադրելով հանգամանքը, որ ցորենի ցանկացարածությունների մակերեսը չի ավելացել, ապա կարելի է ենթադրել, որ ցորենի բերքի ծավալներն այս տարի էլ նույնը կլինեն՝ մոտ 24-25%։ Փոքրինչ կարող է սերմնացուի որակը դեռ խաղալ, այսինքն եթե բերքատու սորտ լինի, ապա բերքն ավելի շատ կլինի, բայց դա էլ հարաբերական է, որովհետև գյուղատնտեսական մի շարք հանգամանքներ նույնպես նշանակություն ունեն, ասում է մեր զրուցակիցը։ Նշենք, որ կապված ռուս-ուկրաինական պատերազմով Պարենի անվտանգության մասնագետներն ահազանգում են. Հայաստանը, որ ցորենի առյուծի բաժինը ավելի քան 70%-ը Ռուսաստանից է ներկրում, կարող է հացի խնդրի առաջ կանգնել։ Սևակ Վարդումյան, ArmLur լրատվական։